Նոյեմբերի 10-ին մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության, ազնագրային և վիզաների վարչության պետ Մնացական Միջախչյանին։ Հայաստանից զանգահարած քաղաքացին տեղեկացրել է, որ հարցը դիմում է ներկայացրել քաղաքացիություն ստանալու համար և ինքը ցանկանում է ճշտել օրենսդրությամբ սահմանված ժամկետներն ու Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից Հայաստանի քաղաքացիություն շնորհելուց հետո հաջորդական գործողությունները։ Նրան պարզաբանվել է, որ Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար օրենքով սահմանված է 6-ամսյա ժամկետ, նախկինում 1 տարվա փոխարեն։ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից քաղաքացիություն շնորվելուց հետո անձը պետք է ներկայանա ազնագրային և վիզաների վարչություն Հայաստանի քաղաքացու անձնագիր ստանալու դիմում ներկայացնելու համար։ Բացառություն են կազմում միայն Լիբանանի, Սիրիայի, Արաբական և Իրաքի հանրապետությունների քաղաքացիները, ովքեր Հայաստանի քաղաքացիություն ստանալուց հետո կարող են առաջին անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստանալ նշված պետություններում մեր դիվանագիտական ծառայությունների միջոցով։ Տեղեկացվել է նաև, որ Հայաստանի քաղաքացիության դիմումների ընթացքի վերաբերյալ քաղաքացին տեղեկացվում է նաև բջջային հեռախոսին SMS հաղորդագրություն ուղարկելու միջոցով, եթե դիմում հարցաթերթիկում լրացրել է հեռախոսահամարը։ Օտարերկրապետությունից զանգահարած քաղաքացին ցանկանում էր ծանոթանալ Հայաստանի սահմանադրության փոփոխությունների հանրաքվեին մասնակցելու իրավունք ունեցող անձանց ցուցակներին, սակայն քանի որ գտնվում է Հայաստանից դուրս և չի կարող ընտրական տեղամաս ներկայանալ, ցանկանում էր տեղեկանալ, թե այլ եղանակներ գործում են ցուցակներին ծանոթանալու համար։ Նրան տեղեկացվել է, որ բացի տեղամասերում փակցված ցուցակներից քաղաքացիները կարող են նաև դրանց ծանոթանալ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի Elections AM պաշտոնական կայքից որոնման և ոստիկանության Police.am կայքից դրանք ներբեռնելու հնարավորությամբ։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա նոյեմբերի 17-ին Երևանի ժամանակով ժամը 11:13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, դիմում@police.am էլեկտրոնային հասցեներին։